Լրագրողուհի Նանե Արզումանյանը գրում է. Պատերազմից անմիջապես հետո մենք արժե զրկել ենք հերոս բառի իմաստը, քամել ու անխնաբաշխել ենք ում պատահի։ Եթե դու թասիբով հայ ես, ապա ի սկզբանե պիտի հրաժարվեիր մասնակցել մի նախագծի, որտեղ քո իսկ ձեռքերով պիտի կարես ադրբեջանցի դրոշակակիրի հագուստը։ Այս պարագայում կհասկանայի, ես վաղուց դադարել եմ զարմանալ սննկացած դոգմատիզմի լեղապատար մունեթիկներից ու նրանց ծափահարողների դատարկամիտ հայրենասիրությունից։ Բանակում չծառայելու հետևանքները։ Նանե Արզումանյան։ Դրոշ վառելու աշխարհի չեմպիոն դիզայները բանակում չի ծառայել, ազատվել էր իբր տեսողական խնդիրների պատճառով։ Տաքուկ ու լուսավոր Երևանում թասիբով հայ տղամարդ խաղալը հեշտ է, բա կարելուց աչքերի տեսողությունը դզվեց։ Ես էլ ձեր հերոսը, պարզվում է այս զգեստի հեղինակն էլ է Նիկոլյանը, այսինքն ինքը դեմ չէ վարձի դիմաց Ադրբեջանի դրոշով զգեստ ստեղծելուն, եթե փողը կա, թասիբի մասին ինչ պիտի մտածի, իսկական թասիբով մարդը կհրաժարվեր այդ աշխատանքից ու իր սկզբունքների համար մի երկու կոպեկ առանձնապես կտուժվեր, բայց ինքը նախընտրեց Հայաստանի հեղինակությունը զոհաբերել ու հերոսանալ։ Դիշով կա էշի գլուխ։ Սասուն Քոսյան։ Վելուցենք, թե ինչ եղավ։ Ադրբեջանի իշխանությունները Հայաստանում գործող 5-7 Շահրասյան ներկայացուցիչների ծախում մունեթիկների հետ պայմանավորվել են, որ սադրանք պիտի իրականացվի։ Ակցիան անելուց անմիջապես հետո ադրբեջանցի մարզիկները հրաժարվում են մասնակցել Եվրոպայի ծանրամարտի առաջնությանը և գնում են տուն, պատճառաբանելով, թե հոգեբանական ճնշման են ենթարկվել, չնայած որ իրենց մարզիկների անվտանգությունը ապահովել է բարձր մակարդակով և ոչինչ չի սպառնացել մարզիկների առողջությանը։ Բնական է, որ հիմա Ադրբեջանի ծանրամարտի ֆեդերացիան բողոքներ պիտի ներկայացնի և պետք է ձգտի քաղաքական դիվիդենդներ շահել Հայաստանի հանդեպ։ Է, գնում է գնացեք, արդեն բոլորին էլ պարզ դարձավ, թե ով է ակցիայի կազմակերպիչը, դա ադրբեջանական իշխանություններն են, դուք ուղակի էժան գլխի սարքելով եք զբաղված, շատերը ասում են, թե արարողության անվտանգության աշխատակիցները թերացել են իրենց աշխատանքում, կամ կազմակերպիչները թերացել են անվտանգային հարցերը կազմակերպելիս։ Հավատացեք, եթե այս մի դեպքը իրենց չհաջողվեր, իրենք ունեին պլան Բ, Գ և այլն, որպեսզի մի հասարակ նմանատիպ ակցիա արվեր, որ իրենք չմասնակցեին այս առաջնությանը։ Այնպես որ ոչ կազմակերպիչներին մեղադրեք, ոչ էլ ինքներս մեզ։ Գնում է գնացեք, ավելի ճիշտ ռադներ հետ քաշեք, այ մուտիլով չիկներ։ Իսկ եվրոպական կառույցները այդքան էլ հիմար չեն, և նման իրավիճակներում լավ էլ կկողնորոշվեն, թե ով է իրական կազմակերպիչը։ Ալիև ուղղակի միշտ զբաղվել է գլխի սարքելով, այսօր էլ նույն բան են արել, ուզել են Հայաստանի գլխին սարքել։ Համոզված եմ, չի հաջողվի իրենց շահել այն դիվիդենդները, ինչ պլանավորել են։ Հայր ջան, սրտներդ լեն պահեք, ոչինչ, հնարավոր է մի թեթև զգուշացում ստանանք և վերջ։ Շող Մովսիսյան։ Երեք մարզահամերգային համալիրում տեղ ունեցած Ադրբեջանի դրոշի այրումը կարելի է ընկալել ոչ թե ինչ-որ հայրենասիրության ցուցադրում կամ բողոքի ակցիա, այլ հրապարակավ Հայաստանի Հանրապետության վարկաբեկման փորձ։ Դա նաև Հայաստանին հետագա միջազգային մրցաշարեր կազմակերպելուց հյուրընկալելու զրկելու փորձ է, բայց դրանք չեն արարքի հիմնական նպատակները, այլ այն, որ դրանով այդ սադրանքի կազմակերպիչները փորձեցին ցույց տալ, որ Հայաստանի Հանրապետության իշխանության տված անվտանգության երաշխիքները առ ոչինչ են։ Ու այստեղ հարց է առաջանում, որտեղ էին անվտանգության աշխատակիցները, միթե նրանք անկարող էին այդ փոքր հատվածում ապահովել անվտանգությունը, միթե անվտանգության պատասխանատուները չէին նախատեսել այդպիսի, դրանից էլ ավելի զազրելի պրովոկացիայի հնարավորությունը։ Այնպես որ ԱԱՑ-ն այս մի քանի օրերին պետք է շատ զգոն լինի, քանզի չի բացառվում նորանոր պրովոկացիաներ ոչ միայն Ադրբեջանի, այլև Թուրքիայի այլ պետությունների ներկայացուցիչների նկատմամբ ու ամենախիստ ձևով կանխի դրանք։ Դեմոկրատիան այստեղ տեղ չունի, քանզի նորից եմ կրկնում, դրանց նպատակը Հայաստանի վարկաբեկելն է, ցույց տալ, որ Հայաստանում իշխանությունը անզոր է, իրենք են դրության տերը։ Շատերն են հիմա հարցնում, թե ովքեր են կազմակերպիչները։ Դասական բանաձևն ասում է, փնտրիր նրան, ում դա ձեռնտու է, իսկ դա ձեռնտու է 5-7 Շարասյանը, հիշատակված պատճառներով, Ադրբեջանին վայնասուն բարձրացնելու և միջազգային մակարդակներում քննարկման թեմա դարձնելու համար, Ռուսաստանին առաջնությունը, որից իրենց զրկել են, հեղինակազրկելու, ձեռի հետ էլ Հայաստանին կսմթելու համար։ Այնպես որ այդ արար կատարողը թող հասկանա, որ ինքը կատարել է Մոսկվայի, Բաքվի և նրանց հետ քիմիայով կապված հայ տականքների հրահանգ ցանկությունը։ Հետգրություն։ Ու զարմանալի է, որ ԿԿ-ն քրեական վարյուց չի հարուցել, թեկուզ հասարակական վայրում խուլիգանություն կատարելու հոդվածով, երբ կարող էր
քրեական օրենսգրքի մի փունջ հոդվածներով մեղադրել, բռնություն գործադրելու, ազգերի մեջ թշնամանք բորբոքելու եւ այլն։ Ու գիտեք ինչու՞, մի պարզ պատճառով վախենում են, որ ռևանշիստները աղմուկ կբարձրացնեն, թրքասիրության մեջ կմեղադրեն, իսկ ժողովրդավարներն էլ դիկտատուրայի հաստատման փորձ կներկայացնեն։ Հետգրություն, իսկ ամենաճիշտը այդ հերոսին անմիջապես բանակ զորակոչելն ու տեղ գյուղի սահմանամերձ տարածքի դիրք ուղարկելն է։ Այնտեղ գոնե կարող է մի փոքր օգուտ տալ, նաև հնարավորություն կունենա, եթե այդքան քաջ է ու հայրենասեր, դիմացը երևացող ադրբեջանական դրոշ այրել։ Մայիս Սաֆարյան։Աշխարհում ամեն ինչ իր տեղն ու ժամանակն ունի, բայց Հայաստանում ինչ որ մարդիկ շատ տարօրինակ պատկերացումներ ունեն այդ տեղի ու ժամանակի մասին։ Օրինակ, ինչ որ մարդիկ գտնում են, որ երբ ադրբեջանցի մեկ զինվորի ես բռնում ու ծեծում, անպայման պետք է նկարահանես ու տեսանյութը գցես համացանց, ու դրանով Ադրբեջանը իր բազմաթիվ հայ զինվորների նկատմամբ վայրագությունների ու այդ մեկ ադրբեջանցու թեթև ծեծի մեջ հավասարության նշան դնի ու աշխարհին ասի՝ «Դե տեսեք, հայերը մոլորված ադրբեջանցուն խոշտանգում են»։ Մեկ ուրիշ հայ էլ գտնում է, որ ադրբեջանական դրոշ վառելու ամենահարմար տեղն ու ժամանակը դա ծանրամարտի առաջնության բացումն է, որը ամբողջ աշխարհի ուշադրության կենտրոնում է։ Եթե մեկը ցանկանա վարկաբեկել Հայաստանի միջազգային համբավը ու ցույց տա, թե ինչքան բարդագերկիր է, ու այսուհետ չսխալվեք նման միջոցառումներ թույլ տաք Հայաստանում կազմակերպեն, սրանից պատևվայր ու պա չես գտնի։ Ապրես, էշի գլուխ, որ գտել ես ամենահարմար պահը։ Մի հատ հերոսի կոչում տվեք դրան։ Սասուն Քոսյան։ Շատ բան չեմ ասում, պարզապես մի հատ նայեք հայի ազգանունով ովքեր են ուրախացել մի շան տղու այն արարքից, որը Հայաստանին բացի վնասից ոչ մի օգուտ չի տալու։ Ուրախացողները հիմնականում ռսի ագենտներն են եւ դաշնակները, որոնք իրենց կենսագրության մեջ այս պետության համար գետ մեկ դրական բան չունեն արած։ Ես չեմ զարմանա, եթե մի օր պարզվի, որ Արամ Նիկոլյան վիժվածքի կատարածը դա նախապես ռուսների եւ ադրբեջանցիների կողմից պլանավորված լիներ, որի մասին նույնիսկ այդ փնթի երիտասարդը տեղյակ չի եղել, թե իրեն ինչպես են համոզել եւ պատրաստել, որպեսզի նա գնա այդ քայլին։ Չնայած հասուն տապոր էր, դժվար չհասկանար, որ դրանով միայն վնասում է Հայաստանին եւ կարող այլևս Հայաստանը զրկվել նման միջոցառումներ անցկացնելու հնարավորությունից եւ աշխարհի առաջնությունը Հայաստանում հյուրընկալելուց։ Սա միայն ձեռնտու քայլ էր Ադրբեջանի եւ դաշնակների համար։ Գեղա Մանուկյանի ուրախությանը չափ ու սահման չկար։ Այնքան ոգևորված է շնորհակալություն հայտնում Հայաստանի վարկանիշը գցող եւ Ադրբեջանի հեղինակությունը բարձրացնող այդ բ-ի տղուն, որ տպավորություն էր, թե այդ երիտասարդը միայնակ Բաքուն գրավել էր։ «Տգետներ, տեսնես ձեզ ինչ սահատելուս աշխարհ բերել, դուք ինչ մատերիալից եք ծնունդ առել»։ Հայկ Թրոյան։